պատկերի բարձրակարգ արտացոլում ու առավել բարձր որակ։ Երևանի Հերացի թիվ 1 բժշկական կենտրոնի Լևոն և Քլոդիան Ազարյան ռադիոլոգիայի կենտրոնն այժմ հայկական բարեգործական ընդհանուր միության նվիրատվությամբ ծինվել է Բրիվո MR 355 նորագույն գերհզոր մագնիսառեզոնանսային տոմոգրաֆ սարքով։ Առավել կատարելագործված այս սարքը հնարավորություն է տալիս կատարելու սրտի, ոսկրահոդային, ոսկրամկանային ու այլ այնպիսի հետազոտություններ, որոնք նախկինում մեր երկրում անհասանելի էին։ Մեզի համար բժշկական մարզը և առողջապահական ընդհանուր վիճակը շատ կարևոր է լա երկրին, լա ժողովրդին, և ինչ որ ներդրումը լա թեր բավարար չէ, և մենք կմաղթենք և վստահենք, որ թեր ավելի առաջ պիտի երթա, ավելի հաջողություններ պիտի ստանանք, այն ձևով, որ գրնա հայերը աս երգի մեջ ունենան պետեղած ամեն կարելությունները, որ չսիվին դուրս երթան բժվելու համար, և վստահենք, որ միջոցառումները կստեղծվին և պիտի շարունակեն ավելի զարգանան։ Հայաստանում այսպիսի 3 սարք կա։ Բժշկական կենտրոնին տրամադրված նոր սարքավորումն առավել կատարելագործված չափորոշիչների շնորհիվ հնարավորություն է տալիս հիվանդության առավել ճշգրիտ ու հետևաբար արդյունավետ ախտորոշման, բուժման ու որ ոչ պակաս կարևոր է կազմակերպելու ապագա մասնագետների առավել արդյունավետ ու գործնական ուսուցման գործընթացը։ Վաղ ախտորոշումը և մեր միջամտության վաղ միջամտությունը հնարավորություն կստեղծի սկսել աշխատել ավելի շատ կլինիկական կանխարգելիչ բժշկության ուղղությամբ։ Դա շատ մեծ նշանակություն ունի, և երկրորդը կրթական, որպես բուհ մենք շատ ուրախ ենք, որ հնարավորություն ենք ստանում ստեղծելու նոր դպրոց ախտորոշիչ ծառայությունների, ճարագայթային նոր կլինիկական դպրոց։ Սարքի ընդհանուր արժեքը 1 միլիոն 400 ԱՄՆ դոլար է։ Նշենք, որ 2010 թվականին նույն բժշկական կենտրոնի Լևոն և Քլոդիան Ազարյան ռադիոլոգիայի կենտրոնը նույնպես հիմնադրվել է հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ Դե իսկ հետագա համագործակցությունը ամրապնդելու համար Երևանի պետական բժշկական համալսարանի և հայկական բարեգործական ընդհանուր միության միջև համագործակցության համաձայնագիր շտորագրվեց։ Նազելի Ստեփանյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։